ու մեկանք աշտամունքի մեր ժամին աստվածօրհնի բոլորիս այսօր հավաքվել ենք այստեղ այս ինչ որ անում ենք մենք հիշում ենք նշում ենք եւ այլն ուրախանում ենք այս ամեն ինչի մեջ ամեն փարգե աստծո Ամեն բար քիսուսին։ Որտեղ իր ծնունդով ենք մենք ծնվել։ Իր ծննդով մենք ծնվել էինք։ Իր մահովը կյանք ունեցանք, իր հոգியով ապրում ենք, իր անով է որ կենթան ենք։ Ամեն բանի մեջ բար քիրան։ Առաջի է մեր մարմնական մարմնավոր ծնունդը մահվան գնաց, կարևորը մեր երկրորդ ծնունդն էր, հոգի ծնունդն էր։ Էդ է կարևորը այդ մեր ապաշխարությունը եւ այդ ծնունդի հերինակը Քրիստոս ինքն է։ Ուրեմն եւ որ մենք մեր ծնունդն են լշում ենք, ամեն ինչ մեջ փառ բտանք Աստծո, ամեն ինչ մեջ։ Մենք հարևան ունեն երկու անգամ էի ծնունդ տանում։ Այսինքն խեք երկու անգամ ասում եմ, անգամ Սեվանուն խեղդվելուց ֆրկել են այդ օր ավելի լավ են նշվում։ Ասում են դե եսիմս ավելի լավ է ժողոկիցը ծն فرهվելուց ավելի լավ նշենք իմասակ։ Ուրեմն դա կարևոր է։ Լավ Ուրեմն այսօր Եզեսթի գարծամ ծննդոց գլխի 11-ը ծննդոր գրքից 11-րդ գլխից։ Եվ բոլոր երկուին լեզուն ու խոսածվածքը մեկ էր։ Երբ արևելքյանը ճվային սենար երկիրը երկրին մեջ դաշտ մը գտան ու հոն բնակեցան, եւ իրաոսին եկեք աղյուսներ շինենք ու զանոն կրակով թրծենք Աղյուսները անոնց քարիտեղ ու ձյութա անոնց ցախի տեղ եղան։ Այն ատեն əսին եկեք մեզի քաղաքը ու աշտարակը շինենք, որոնց գլուխը միջև երկինք հասնի ու մեզի անուն շինենք, որ չելադ է բոլոր երկրի վրա ծրվենք։ Տերը մարքած ворտինու շինած քաղաքը ու աշտարակը տեսնելու իջավ։ Տերը ասավ. Ահա, աստոնք մեծ ժողովուրդ է ու ամենույն լեզու մեկ է եւ Ասիկա շինելուց 20 ու հիմա ինչ ոչ շինել կխորեն, բանը չկա որ արքինը։ Եկեք իշնենք եւ անոնց լեզուն հոն խառնակենք, որպեսզի ովը մեկը իր ընկերին լեզուն չհասկնա։ Տերանքե բոլոր Տերանքե բոլոր երկրին երեսը ծրվես զանոնք ու քաղաքը շինել է դաթրեսան։ Անոր համար անոր անունը Բաբելոն կոչվեցավ, քանզի տերը հոն բոլոր երկրի լեզուն խառնակես եւ Տերանքե բոլոր երկրի երեսը ծրվես զանոնք։ Ուրեմն ցերենտոս 11-րդ գլխի մեջ է գրված։ Մինչև էս սրա մասին խոսամ մի քանի բան ավելի առաջից խոսամ։ Ուրեմն սրանք ջերերից հետո մարտիկային դերել է ջերերիըը այդ հետքերը կար իրանս մեջ։ Այսինքն էլ շատ ժամանակ չեր անցել 2-3 սերունդ էր անցել։ Եվ ուրեմն այս մարտը այս քար, հեղինակը որ ասեց եկեք չծրվենք եւ այլը մեկ լինենք megen քարթում ենք որ քուշը ծնավ nebroft-ը ասիկա ասիկա սկսավ երկիրը զորանալ ասիկա տերոչ արժիվ զորավոր ворսորդներ անոր համար քսվի տերոչ արժիվ nebroft-իպես զորավոր ворսորդ ուրեմն էսել քուշի ворթիներ քուշն էլ ուրեմն քամի ворթիներ քամն էլ Նույն ворցիներ, նոր 3 ворցուն էր, Սեմը, ຄາມը եւ Աբեթը։ Ուրեմն, այս ຄາມի ворցին էր, սա ຄամնել ուրեմն քույշը ծնեց Մեստամը՝ փուտ եւ ຄານանը։ ຄານանել, որ գիտենք նույն թորնիկներ ինքը եւ նույնել անիցես էս ຄານանին, որովհետեւ Ինքը իր papik-ի հետ գինով ցավ, երևի papik-ին ինքը գինով ծրեց ավելի։ Եվ նո, երբ որ արդեն ծավ իր մեկ լինելը տեսավ, ինքը ոչ թե մերկացել էր, ինքը հասկացավ, որ իրեն մերկացրել են եւ անեսք տվեց քանանին, եւ քանանի մասին, եթե դու կարդա, քանանը եղավ հեղինակը Սոդոմ ու Գոմոր քաղաքները հիմնելու որտեւ հետո որ տեսնենք, ուրեմն այդ քանանի այդ բացծությունները, այդ փիղց հոգին, այդ փիղց գաղափարները ներով էլ հիմնվեց Սոդոմ Գոմոր քաղաքը եւ նոյե անից է ասես քո եղբայրերուն цаրաների цаռա ծարա լինես, ստրկության մտնես իրեն, անես տվես եւ սա քանանի սելունդներ, որ եկավ եւ կոչնել 네բրովցը ծնեց։ 네բրովցը որ հզոր մարդ էր եւ ինչ եղավ այս մարտիկ եկան, եկան միջև հասան սենար երկիրը եւ դաշտ քթան շատ մեծ տարածություն դաշտ լավ տեղեր, ասեցին որ եկեք եկ չծրվենք, եկեք չծրվենք։ Աղի բդի ծրվենք։ Եկեք եկ էստեղ հավաքվենք, հավաքվենք։ Ես գաղափարը տամ ձեզ, ինչ պիտի անենք։ Գաղափարն այս եկեք չծրվենք, էստեղ Քաղաք շինենք մեզի, աշտանակ շինենք մեզի։ Մեզի քաղաքական կրթություն շինենք, կենցաղաբարություն շինենք մեզ։ Եվ այստեղ էնպես անենք, որ լինի ամբոխ աշխարի քաղաքական եւ կրոնական կենտրոնը լինի այստեղ։ Այստեղից թող բոլոր աշխարը զարգանա։ Մենք այստեղ մի կենտրոն ստեղծենք, կենտրոն ստեղծենք եւ գրված է, որ ասում եմ Եվ բոլոր բոլոր երկրին լեզուն ու խոսասվածքը մեկ է։ Շատ հետաքրքիր է։, է Եվ այս մարդկանց լեզուն, լեզուն մենք հաշվում ենք, ասենք հայերեն լեզու, բայց խոսասվածքը, խոսասվածքը մի քիչ տարբեր մի բան է։ Օրինակ, հামার ասենք մենք հայերս, չէ, հայ ենք, բայց Գյումրեցին, Ղարաբաղցին, Լոռեցին իրարից ո՞նց են տարբերվում

արքելք չկար արքելոք մի բան չկար լեզուն խոսածվածքը գաղապարները խորուրդները նույնն են, են լավ է իրենց համար շատ լավ է դեպիս եւ եկեք աստծին չծարվեն քանի որ իրա լավ հասկանում են եկեք մենք մի քաղաքակրթություն սարքենք գաղապարը, да, դա գաղապար է, եւ այդ գաղապարը սատանական գաղապար է, չար գաղապար է, դա գաղապար է, եկեք չցրվենք, լավ է որ չցրվենք, բայց նպատակը ինչ է որպեսզի մենք այստեղ գործ ունենք անելու, գործ ունենք անելու։ Ա Ուրեմն երբ արևելքը ճչվեին, սենար երկրի մեջ դաշմը գտան ու հոն բնակեցան։ Երբ արևելքը ճչվեին, երբ արևելք, հետաքրքիրը որ Ղովտը եւ Աբրահամից ազ բաժանվեց դեպի արևելք գնաց ու դեպի Սոդոմ ու Գոմորա գնաց։ Աբրահամ դեպի Աստված ասած դեպի Լեռները, որտեղ Աստված Լեռների Աստվածն է։ Դու դեպի Լեռները բարսածիլ։ Եվ այստեղ գրված է որ սեմը սեմի ворթիները ասում է որ ասոնք բնակեցան մեծ այի մեջ սոփոր արևելքյան արևելյան լեռները սեմի ворթիները դեպի արևելյան լեռները արևելյան լեռները ուրեմ, ը ուրեմն այս գաղափարն եկավ այս խորուրթ էինք ավ այս մարդկանց մեջ եւ ասկսեցին խորել գործի անձը թե ինչ պիտի անեն սրանք եւ ասեցին որ ասեցին որ իրարուսին եկեք ագյուսներ շինենք ու զանո կրակով թրձենք ագյուսները անոնց քարի տեղ ու ձյութ անոնց ցեղի տեղ եղան ձյութն էլ մենք հասկանում ենք որ այս են ժամանակ նավթը նավթից են ստանում այյուտը ուրեմն նավթել կար այդտեղ նավթել անել էին եւ այդյուտը ստացան այյուտը ստացան եւ ասացին եկեք մեզի աղյուսներ շինենք աղյուսներ շինենք թրզենք սրանց, էսի մեզի քարի տեղ լինի եւ ջյութն էլ օգտագործենք, որเปզի էս աշտարակը այդ գաղապար այդ աշտարակի եւ հետաքրքիրը թե այդ աշտարակը ինչպես ով գծես գծագրես նախա տվեց իրենց այդ նախագիծը, որเปզ իրենք այդ կառուցեն, սարքեն այդ տեսակ մի աշտարակ սարքեն, որin ծայրը երկինք հասնի 4-րդ թակավորած գրքի մեջ ագրված եւ 3-րդ թակավորած գրքի մեջ ագրված 6-րդ գլուխ 7-ամարն է եւ Սողոմոն Աստոճանն է ցարքում ասես քար հանքից մեկ կտոր քար դու պետք է բերեք քարը չպետք է կտրվի ջարդվի մեկ կտոր այն տաճարը որ մենք ստեղծում ենք ֆաունդեյշնը պետք է մեկ կտոր քար լինի Այս մարդկանց ճարությունը նրանում էր, որ սրանք իրենց ձերքերի գործերով աշխسانացնել կառուցելու, իրենց ձերքերը, իրենց միտքը, իրենց գաղափարը դրեցին, դրեցին, որเปզի նյութ ստանան, արտադրանք ստանան եւ սկսեցին աղյուսներ պատրաստ։ Ինչպես Եգիպտոսի մեջ Իսրայել ժողովուրդը Փարավոնի հրամանով աղյուսներ էին պատրաստում եւ գիտեք հիմա այսօր շատ շենքեր կան աղյուսներից պատրաստված Բայց այստեղ խորութը շատ հետաքրքիր է ու շատ մեծ տարբերություն կա այնինչ որ աստված կառուցեց, այնինչ որ սատանաներ կառուցում։ Աստված ասում է, որ ես երկրի վրա հիմ դրեցի։ Եթե մեկը այդ հիմին վրա կառուցելու լինի, հիմ դրեցի ես, եւ դրատես զատ մեկը ուրիշ հիմ այլևս չի կարող դնել։ Բողոսարակյանը չի մեզի սովորեցնում։ Բողոսարակյանը առաջի կորինթացիի թղթի մեջի ասում, ինչի ասում, առաջի կորինթացիի երրորդ գլուխն է եւ 아ρακյալը կորինթացիներին ասում է որ ասում է Կարդամ ձեզ ᱟսում է ヴァსልզի մեկալ ուրիշ հիմք չի, չի կնա դնալ դրված են զատ որը Հիսուս Քրիստոս եթե մեկ այս հիմին վրա շինելու գործազե ոսկի արծաթ ու պատվական քարեր կամ էլ փայտ խոդ եղեք իմաստրանք այդ աղյուս ինչով է ին սարկում փայտ խոդ եղեք մտի խառնեին որ այդ աղյուսը դուրս գար չէ այդպես եւ Փարավոն ինչ ասեց այդ խոտը այդ մատերիալը որը պետք է Իսրայելը պատրաստեն վերցրեք Իրանից թող իրեն գնան գտնեն այդպես ասած եւ շատ դժվարությամբ Իսրայելը հայթայթում էր որպեսզի այդ աղյուսները պատրաստեն եւ ՊՈՒՍ ասում է եթե մեկին շինածը մնա ոչ թե ամեն բան կրակը պիտի փորձի ի՞նչտա այս խոսքը եկեղեցինա վերաբերվում քարոզիչներին եւ այլն բայց ինչ է որ այս մարդկանց իրենց ձերքերի գործերով ուզում են աղյուսներ պատրաստեն որเปզի հիմ դնեն հիմք դնեն եւ այդ հիմքի վրա տաճար կառուցեն եւ այդ տաճարի գմբեթը հասնի միջև երկինք ինչպես մենք է դոլարի նշանի վրա եք տեսնում հաստի մինչև երկինք ու աստծուն հաստներ ուզում են աստվածանան մի գաղափար է որ շատ մոտիկ է 사տանայի ցանկությունների ինչ որ 사տանան ուզեց ի մաթորըս վեր դնեմ վեր ելնեմ բարսելոն նմանվեմ Իմասած այս գաղապար, այս դիվանական, ծանրական խորուրձը, այս մարտկաս մեջ եր Նեբրովտի մեջ է, եւ այտեղ պետք է կառուցվեր քաղաքական եւ կրոնական մի կենտրոն, որտեղից ամբողջ աշխարհը, թե քաղաքական եւ թե կրոնական, պետք է ծնվեր այդ տեղից։ Այդ Բաբելոնից Բաբելոնը նշանակում է, է խառնակցություն, խառնակցություն։ Այդտեղից պետք է ծնվեր, այդտեղից պետք է ամբողջ աշխարհը կൺտրոլիներ, բայց այնինչ մենք գիտենք, որ աշխարհը պետք է կառավարվի Երուսաղեմից, եւ որ Հիսուս գա ու իր աթորը հաստատի, իր թագավորությունը հաստատի երկրի վրա, եւ մենք գիտենք, որ ամբողջ ազգերը ամեն տարի բարսյան Աստվածը երկրը پاکելու համար Երուսաղեմ պետք է գնան։ Եվ այս մարդը այդ գաղափարը ելեց, այդ գաղափարը ելեց դրեց եւ ինչ եղավ Ինչ եղավ այդ գաղափարը ոչ միայն դրգողություն ունի եւ որ ասում են եկեք դեմոկրատիան են չէ դեմոկրատիա դեմոկրատիայի կառուցում արդիկ ազատություն քրոնական ազատություն մարդու մտքի ազատություն ի՞նչ ված բան է եկեք դեմոկրատիա պայքարում են փողեր են ծախսում որเปզի աշխարը կարողանան աշխարը մեկացնել այդ դեմոկրատիայի գաղափարի մեջ որเปզի կարողանա սա ժանուն ուզածը անի Եվ աստված մեծ է, թույլտ է, պետք է թույլտ է, ա, որ կարողանան այդ իրենց ուզածին հասնեն։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչ պայքար է գնում դրա համար, պայքարում են դեմոկրատիան ու զոմանեն, որเปզի աշխարը մեկացնեն։ Ժամանակին կոմունիստներն են ասում են, չէ՞, պրոլետարները բոլոր երկրների միանանք։ Եվ 70 տարի միացան, բայց ի վերջո, քանի որ սատանական ու դիվականեր քանդվեց, դիվական եւ մենք տեսանք, որ այդ քանդվելը շատ ոգուտ բերեց այն մոլորին ովքեր որ հավատ ունեին ու վախին ու սարսափի մեջ էին շատերը ընթունեցին Հիսուսը շատերը հասկացան ճշմարտությունը բայց այդ գաղափարը չեր աշխատում չաշխատեց Աստված միշտ արկելեցրանց խորուրդը քանձեցրանց գաղափարները որովհետև չար էր եւ դրանում չարություն կար չարություն կար Ինչի՞ եք ուզում եմ իասնեք, ինչի՞ եք ուզում եմ դասնեք ասում եմրանց լեզուն խոսացվածքը Լեզունի խոսածվածքը նույնն է մեր լեզունը մեր խոսածվածքը Տարբերվում է սրանից։ Մենք չենք հաշկանում իրենց, իրենք չեն հաշկանում մեզ։ Մեր խոսասպասքը, մեր քաղաքականությունն ու քաղաքակրթությունը, մեր շատ տարբեր է մեր քաղաքականությունը երկին կնե, որտեղից են սпасում ենք մեր ծերոջը, որ պիտի գա ու պիտի նորոգի մեր խոնարհ մարմինները։ Պետք է գա ու հաստատի թակավորությունը այս երկրի վրա։ Դուք ինչի՞ եք ուզում մեզ այդ ձեր դեմոկրատիայով միացնել։ Ինչու՞ ամառ քրիստոյաներս մենք պետք է հավատանք Ձեզի եւ արագած գրքի մեջ է, է գրված, ասում է որ անոնց անուշ խոսքերեն մի հավատացեք, ով իմ ժողովուրդած անոնց ներսը 7 տեսակ դիվայն խորուրդ կա, ստուցություն, խափեություն, անզգամություն կա, անոնց անուշ խոսքերը մի հավատացեք, աստված ասում է, միայն մեկ բան կարող ենք մենք հավատան, ինչ որ աստու խոսքի մեջ է գրված։ Որիչ մեկը չկա հավատալու իեհբանն։ Տեսուք կան այսօր խարոզիչներ, հելնում են, խարոզում են, ասում են, ել կա դուխո, եսիմ ի՞նչ, այս սատանական դիվական գաղափարները մեզ ծանոթ է, որոնց բռնել հա, եւ դեր այդ գաղափարներով ուզում են իրենք ել գտնեն այս աշխարհի մեջ ել չկա, ելքը մեկն այդ հիսուս քրիստոս ինքն է։ Հիսուսիս դուսուրի ել գոյություն չունի, որ ի՞նչ գոյություն։ Արաջի Պետրոսի երկրորդ գլուխ 5-ի մեջ ա գրված, Պետրոս Արաքյան տեսեք ինչի ասում։ Ասում է որ դուք ասում է, քանզի տերոջը մտեցեք անոր, այն կենթանի վեմին, որ թեպետ մարդོས་ մի անարգված է, բայց աստուծմի ընտրված է ու պատվական է։ Դուքอัล կենթանի քարերի պես, դուք կենթանի քարերի պես կշինվի հոգևոր տաճարը, սուրբ քահանայությունը Հիսուս Քրիստոսին Ձերքովը Աստուհա աջերի հոգեւոր պատարակներում ապատուցանելու, որովհետեւ գրքի մեջալ կա, գրքի մեջալ կա, ի՞նչ կա, ահա Սիոնի մեջ ամտիր պատվական անկյունին վեմ կդնեմ, եւ ով որ անոր հավատա, բնապդի չհամաճի։ Ոստի ձեզ հավատացյալներից պատվականի այն, բայց անավատնելուն այնքարը, որ շինողները անարգեցին, անիկա անկյունի գլուխ յեալ։ Եվ գլորվում վեմ ու գայթակղության քար անոնց որ խոսքին չհավատալով կը գայթակղվեն որոնք համանված են բայց դուք ëntի ցեղմնեք թակավորական կանոնաւություն սուրբ աշհական ժողովուրդը որเปծի հրճեք անուր առաքինությունները որ ձեզ խավարին իր սքանչերի լույսին կանչես տեսնում եք ինչ խոստում կա մեզ համար մեզ համար ես առաջ մտածում եմ որ հազարամյաին մենք ավելի հոգևոր եւ կորոնական ինչ որ բանով բ디 զբաղվում ենք, բայց ոչ, մենք մենք լինելու է այս ժամանակ այս աշխարի քաղաքականության, քաղաքակրթության, հոգևոր մշակույթի արเวստի ինչ որ կարծում են մարդիկ, հիմնադիրները, այլևս պետք է աշխարը լսի այն ինչ որ հոգևորն է երկելու նպակելու աշխարը ինչ քաղաքականությունով պետք է գնա երկընկին քաղաքականությունով երկընկին սովորություններով պետք է գնա Հիսուս Քրիստոսը իր քաղաքականություն ու իր խաչին է բերելու այս երկրի վրա որից փախուս չկա բայց մենք կամած կամած ճանոթանում ենք դրան եւ շատ սիրելի ու հարազատ է մեզ ինչ որ աշխարի համար անընդունելի որովհետեւ աշխարը աշխարը այս դեմոկրատիան մտքի մարմնի անձի ցանկությունների սահմանները բացեց զամանները ծածես եւ մարդիկ այս զամաններից դուրս են եկել որովհետեւ հաճելի է ամոթ աստված բանը սատանան թաքցրել է որովհետեւ դա ամոթ չի այլևս այլևս ամոթ չի այլևս այսօր ամոթ չի եթե երկու տղամարդ իրար հետ են ամուսնանում երկու կին իրար հետ են ամուսնանում ամոթ չի նույնիսկ որենք ենք ունենք դասագիրքերի մեջ դնենք, թող երեխաները սովորեն, սովորածնեն, այլևս դու քո երեխային չես կարող քո տղա երեխային ասես, որ դու տղա ես, պետք է մեծանաս, ամուսնանաս, աղջիկ այդ ասում են, ոչ թողինը ընտրի։ Անընտրված արդեն, ինչ պետքա վրանքա, ինչ մտի ինտերես մեր երեխան։ Էս ի՞նչ եք ասում ընտրի։ Եվ թունավորում է հայսա դեմոկրատիան, հայսա սրանց ուզածը, ես մի տեղից եմ կարծամ ձեզի, չէ որ ասեցին, ինչ սարքենք մեզի։ Խաղակ սարկեն, խաղակ։ Խաղակ։ Ծննդով չորրորդ գլուխն է, խնդրեմ, ապացենք չորրորդ գլուխը եւ տեսեք, թե ինչ է գրված։ Կարդամ ձեզ, ծննդով չորրորդ գլուխն է։ Եվ Կայենը դելո չարչեւ ելավ եւ Եդեմի արևելյան կողմը նային երկիր բնակեցավ։ Կայենը։ Կայենը։ Կայենը իր քինը գիցավ ու Անիկա հղացավ։ Եվ յենովքը ծնավ, եւ քաղաք մեշինեց կայենը։ Այն ատեն ու քաղաքին անոն իր ворթուն անվան պես յենով դրավ։ Եվ յենովքը ծնավ գայրադը եւ գայրա ծնավ մայենը եւ այլը ղամեկը իրեն երկու կին առավ իր ворցիներ կայենի։ Անոնց անունը อาดամ ու միմսի անունը սելայ էր։ Ադամ ծնավ հոբել, որ վրանա բնակներու ու հովիվներու հայրն է։ Անոր եղբայրն էր Հոբալ, որ բոլոր քնահարներու, սրդան քահարներու հայրն էր, 쎌այը ծնավ Թոբել քայենը, որը ՊԳՆ-ը եւ Երկաթի ամեն տեսա գործիկներ շինեց։ Այս ամեն տեսա գործիկները ցենքեր ագրված։ ագեր Զենք սարկեց։ Ուրեմն ինչ արեցին, ու քաղաքիմնես քայենը՝ դուք եթե տեսնու եք մի Զոասեղան շինեցին, զո արեցին, Աստծո մոտեցին, «Ի՞նչ կա տես մի բան»։ Բաբելոնի մեջ այս հաստանակը շինում էին։ Միտեղ հանդիպում ենք, որ Զոա սեղան շինենք, Զոան ենք Բարսելոնան աստծո, այս տեսակ մի բան գույություն չունի։ Եվ ինչ սարկեցին սրանք, քաղաք սարկեցին, ապարսպապատ քաղաք, որเปրզ իրենք իրենց աշ្បան են, Զենքեր սարկեցին, նավագարաններ սարկեցին գերան խմեցին, ուրախացան, նվագեցին, իմաստար երկացին, բարեցին, թրվեցին, լավ էր կյանքը, ուրախ էր ածնում կյանքը, եւ Հիսուսին ասին՝ «Երբ եկի դիգած, ասաց՝ ինչպես է նոյի ժամանակները՝ կուտեին, կխմեին, կնվագեին, բան կանեին, ուրախանային, լավ էր կյանքը էլի, դեմոկրատիա էր էլի, ամեն ինչ լավ իմաստ եք, որ իմ գալուստը մոտ է»։ Այսինքն այն է այս սկզբունքը արավ։ Հիմա տեսեք, ի՞նչ է գրված ինչ է գրված հայտնության 18-րդ գլխի մեջ հայտնության 18-րդ գլխի մեջ այսպես է գրված կարծամ ես եւ ասում է այսպես է գրված ը Զորավոր հրեշտակը քար մ առավ Աողորիկի մեզ քարին մար ու ծովը զգեց այսպես ուժով wrapperEl պիտի զգվի Բաբելոնի մեզ քաղաքը ու ար պիտի չգտնվի։ Եվ քնարահարները, երաժիշները, սրընկահարները, փողարները ցայնալ պիտի չլեսվի քո մեջը, ոչ ար wrapperEl պետ ареստավորի մը պիտի չգիտվի ու քո մեջը Աողորիկի ցայնալ պիտի չլեսվի քո մեջը։ Տեսնու՞մ եք այն وارպետներ այսինքն հի, այս հին, այսինքն այնինչ որ դրեցիք դուք ու հիմնեցիք ձեզ համար կյանք ամեն բան վերացավ եւ ասում է ոչ փեսայի ձայնը ոչ էլ արսի ձայնը պիտի լսվի ձեր մեջ ձեր պիտի լսվի ուրեմն ի՞նչ է սրանց արածը սրանց արածը մեծ մեղքեր բացություներ այսօր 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 ամեն բան խոսում են մարդու կյանքի մարդու Աltaliki, martu khagutsyan, bareketsi kyanqi hamar khosumen, bas vochmek, vochmek martu hokki phirkutsyan masin chi khosum։ Vochmek martu hokki masin gaghapar ankam chunen, hokkevor vochmi ban goyutsyun chuni, hokkevore merratse martu miayn ais kyanqi hamar ammen ban portsumen sadanan apahovvel, goatsnel, hamoznel e vor mahmen e menker mahvan e et gaghapare։ Իդ, խոր է խորը իմաստությունն է, խորը իմաստությունն է։ Համոզել է եւ այս համոզմունքով մարդը geberած, մարդը բռնված ապրում է այս կյանքում։ Դրա համար էլ մենք որ խոսում ենք, մենք չեն կարողանում հասկանան, որ թե մեր խոսքերը խորթ են իրենց, խորթ են։ Ինչ ասես Պողոսը՝ «Օ՜, Աստծո, մեծության, իմաստության եւ գիտության խորունկություն» ինչ անքննելի են իր դադաստանները ու անզննելի են իր ճամփաները այսա ո՜վ Աստծո մեծության չէ բնագրով գրված է ո՜վ Աստծո ճոխության հարստության իմաստություն եւ գիտություն Աստծո ճոխությունը ճունեն սրանք սրանք ճոխություն չեն տեսել Եվ Աստված մեզի ճոխություն տվեց, Աստված մեզի Քրիստոսը տվեց, Աստված մեզ զարդարեց Քրիստոսով։ Եվ Եփեսացիներին առաջի գլուխ 6-7 համարը շատ լավ է ասում, ասում է, որเปզի ձեր վրա ավելացրեց այն ճոխությունը իմաստությամբ եւ գիտությամբ, որเปզի դուք ճանչնակ այն բաները, որ Աստուծմես ձեզ ատրված, որ մենք իմանանք, հասկանանք այս բաները։ Եղբայրներ քույրեր, Շատ հավատացյալներ է, այսպես են կարծում, բայց սխալ է։ Կարող եմ ասեմ, համ ճիշտ է, համ սխալ է։ Աստված ասում է մեզի ֆրկեց, Աստված մեզ ֆրկեց, Աստված մեզ ողորմած, այո, շատ ճիշտ է։ Աստված մեզ ֆրկելուց առաջ մեզ տվեց իմաստություն։ Իմաստություն է Աստծային, եթե մեզ չօգնեն, մեր միտքը չի կարող դրաան բանելու հասկանալ, որ մեզի ֆրկություն ապեց, հետո մեզի ֆրկեց։ Դրա համար ասում են որ առաջի Կորինթացից առաջի գլուխ 30 համարը Քրիստոս յեղավ մեր իմաստությունը առաջ, արդարությունը, սրբությունը ու փրկությունը։ Առաջի բանը մենզ իմաստություն թվես, այս աշխարհəs իմաստություն չունի, աշխարհն ունի գիտություն։ Օրինակի համար լույսը կոճակը մի ասում են, լույսը վառվում գիտությունա։ Բայց այդ դիտությունը իմ կյանքիս հետ կապ չունի։ Շատ գիտնականներ կան, որ դժողք են գնացել, շատ գիտնականներ կան, որ բիզի գնան, բայց իմ աստությունը տարբեր մի բան է։ Իմ աստությունը, իմ աստությունը Սոֆիա։ Իմ աստությունը, իմ աստությունը Կարողանում է շուրջը հավաքել, այդպես ասում այդ բնագիրը։ Իմաստությունը կարողանում է անցնել, զգալ, տեսնել։ Իմաստությունը, որնահանում ենք մենք դես երկին, ինչ են տեսնում, Աստծո երկրի գործն են տեսնում, բայց Աստված ինչ իմաստությունով էս ամեն ինչը կառավարել, ինչ, ինչ իմաստությունով է ստեղծել էս ամեն ինչը, ինչ դիտություն, ինչ օրենքներ կա էս դես երկի մեջ։ Աստված ինչ ուժ է դրել Էներգիայդ իր զորությունը գրաված էներգիա, որ այս ամբողջ դիեզերկը կառավարում է եւ երկիրը դարձել է աստծո գործելա աշխատելու տեղը եւ աստված երկրի վրա աշ dihadիրե մարդու վրա աշ dihadիրե աստված հետեւում է մեզ, մեր քայլերին, մեր հոգու, մեր անձի համար աստված պայքարի մեջ մտավ, այնքան պայքարի մեջ մտավ, որ ինք աստված մարմնով հայտնվեցա որտեղ մարդը չկարողացավ աստծո գալ, աստված եկավ մարդուն Եվ աստված մամնով հայտնվել եսավ հոգեով արթարացավ, հրեշտակներուն երեսավ, աշխարի մեջ քարոզվել փարկով համբարծավ Հիսուս։ Աստված մեզ մոտիկացավ, աստված մեր մոտիկացավ։ Ես շատ եմ սիրում այդ դարբին ասացա, որ ասում է, ամբողջ դիեզերքը աստծո մեջ է, ու աստված դիեզերքի մեջ է։ Ամբողջ դիեզերքը Իս ինչ որ տեսնում ենք յութական ու եւ ինչ որ չենք տեսնում, ամբողջությամբ ամփոփվել է աստծո մեջ, որտեղ աստված իր մեջ է ունեցել նախքան ամեն բան ստեղծելուց առաջ։ Ամենագետն աստված, արարիչ աստված, տեսագործող աստված, ոչինչից յութականացնող, ոչինչից գոյություն բերող, շունչ ու կյանք տվող աստված, ամեն բան աստծո մեջ էր, Քրիստոսի մեջ էր, ինչ որ եղավ անով եղավ, առանց անոր բանը չի եղավ։ Իմաստակ իր մեջ է եւ Աստված այդ ամեն ինչը ստեղծելուց հետո ինքը դեերքի մեջ է Աստված մեր մեջ Աստված մեր հետ է Աստված ամեն ուրեկը եւ ինչ ասում ո՞վ Աստծո չո, ճոխություն, այս ինչ ճոխություն է, այս ինչ ճոխություն է, այս ինչ առատություն է, այս ինչ սքանչելի է այս ամեն ինչը, որ կարողանում ենք մենք, մենք հասկանալ այս բաները, խորել այս բաները, մտածել այս բաների շուրջը, մտածել Եվ ոստված իր իմաստությամբ մեզ բրնեց, իր իմաստությունը մեզ տվեց։ Եվ ինչպես են ասում, իմաստություն հոր Հիսուս, հոր իմաստությունը Քրիստոսին գներ, առաքյալն ասում է, որ եղբայրներ, եղբայրներ, Քրիստոսի մեջ է, ի՞նչ կա Հիսուսի մեջ, փողոս, ասում է, իմաստության եւ դիմության գանձերը, զարթարանքները Քրիստոսի մեջ է, Քրիստոսի մեջ է։ Հիսուսի մեջ է, on քննելի անզննելի խորուրդ, քաղաքար կյանք կա, իմաստություն կա։ Պողոս հրաապուրվեց, Պողոսը զարմացավ, Պողոսը «Ես չէ կարողանամ իրեն կդնել»։ Պողոսը Քրիստոսի մեջ տեսավ այն ամենիջը, որ ծածկված էր հավիտենական դարեր առաջ աստվածային առաքյալներին, ի цаրաներին հայտնեց Եգեգեսի խորուրդը, Քրիստոսի խորուրդը, այս փրկության վերաբերալ եւ Այս մարդկանց իմաստությունը եկեք -եկ աշտարակ սարքենք՝ մեր ձերքերով, մեր ուժով, մեր դեմոկրատիայով, մեր քաղաքակրթությամբ, մեր իմաստությամբ հասնենք աստծո, հասակ։ Որ հասակ։ Որ հասակ։ Եվ աստված ասում է. ես ասեցի դուք աստվածներ եք, բայց ամեն դեպքում մարդ ու որթուպես պիտի մեռնեք։ Այս ո՞ս ասես դուք աստվածներ եք, բայց ի՞նչ աստտված ենք դուք, ի՞նչ աստտված եք դուք։ Ո՞ս կարող է դուք աստվածանալ։ Այս մարդկությունը, այս ի՞նչ թափովա գնում, այս ի՞նչ զորությունով։ Սա դառան քաշումը մարդկությանը։ Ամբողջությամբ մարդկազմիդ կղղափարը, ամբողջությամբ քաղաքականությամբ Եվ այս աշխարից բամբուկներով լեցվածը մարդիկ ամեն ուրեք որտեղ գտնում ես աշխարի խոսում են քաղաքական հոգևոր ոչ մի արժե գույություն չունի բոլորի խոսածված կնու լեզուն նույնն է դարձել այս մարդկանց Դանիելի մարկարեության մեջ եսպես է գրված Դանիելն է երկրորդ գլուխն է 31 36 համարն է եւ Դանիել այսպես ասաց Քանի որ Նաբուկոդոնոսը երախտ է սա երազի մեջ էլ արձանտես է ուրախացավ Ես չեմ ասել այս Բաբելոնը այս ամեն ինչ իմը չի շատ ուրախացավ Դունով Թագավոր կտեսնել մեծ արձան, այս մեծ արձան խիստ պայծառ արձան էր Արձանելքու դիմաց է կողնած էր ասեց անոր երևույթը ահավոր էր եւ ասում է դու կնայի երբ ուրեմն այս արձանի գլուխը ոսկի էր անոր կուրսքը թևեր արծաթեի մեջն ու ազդրերը բղինձից էին սնունկները երկաթ են ոցկերի մեկ, մեկ մասը կավ էր երկ, երկաթ եւ կավ էր Դուքը նայիր, երբ քարմը գլորվեցավ առանձ երկի ու այն արձանի երկաթի կավի ոցկին զարկավ ու զանիկը փշրեց։ Այն ատեն երկաթը կավը բղին զարծածն ոսկին մեկտեղ փշրվեցան ու ամարվան կարելու մռըի պես եղան ու հովը զանոնք տարավ ու անոնց ամենևին տեղը չգտնուվեցավ, բայց արձանը զարնոքարը մեզ լերմը եղավ ու բոլոր երկիրը լեցրեց։ Ախինջի է կառուցում դուք։ Ինչ է կառուցում։ Աخه քարա գալիս երկնքից։ Մեզ հարվածա գալու ձեր կառուցածին։ Այնպես պիտի հարվածի ձեր դեմ դեմոկրատիաներ, ձեր քաղաքակրթություններ, կենցաղաբարություններ, ինչպես որ այդ ծորենն են, չէ՞ց հրցնում որ կամին տաներ այդ ծորենի վրայ եղած այդ քաշին կերևա։ Այնպես էլ պիտի այդպես կամին առնի ու ձեր քաղաքակրթությունը տանի։ Չեն սիրում էլ ավետարանը չեն սիրում, հոգեոր կյանքը չեն սիրում, հոգեոր կանոնները չեն սիրում, նշանակում է Աստված չեն սիրում։ Քրիստոսը չեն սիրում, ինչի՞ չեք սիրում, ինչի՞ չեք սիրում, ինչի՞ չեք սիրում։ Ինչ ված բանկա, ինչ սղալ բանա որ ասում ենք տղան տղայի չմնի քնի, ինչ սղալ մի բանկա։ Աخه բնութանը նա է, եթե դես է որ երկու տարուց իրար հետ քնեն։ Եթե որտեղ էք դեսը բնության մեջ, եթե դա բնական մի բան ունեմ գազանանոցում էլ պետք է կենթաների մեջ էլ գեո lésbian լինի, բայց կենթանական աշխարհը մարդկությանն ասում է, որ դուք անաստնական վիճակ եք հասը, մեր մոտ ամեն բան ճիշտ է, ձեր մոտ է սխալը։ Ինչ էք այսպես դուք մտածում։ Երբ որ Հիսուս գա, չէ՞ որ ամեն կեղտոտություն, բղծություն, չարություն իր վარსկը բլի ստանա իր վարսկի բիստանա եւ քանի որ մարդկային սրտի ցանկությունները ասում եմ ամեն օր չար է ամեն օր չար է ամեն օր չար է մարդու սրտի մեջի ցանկությունները ամեն օր չար է ամեն օր չար է ախեդուսկի մարդու նման չեք ի՞նչ ես ասում վեր յենք աստծո նմանվենք Ո՞ր եք ուզում բարձրանակ կառուցեցին սրան, կառուցեցին, կառուցեցին եկան կոմունիստները, ո՞վ ասես եկավ Նաբուկոդոնոսը եկավ, Պարսից մարաշ թագավորն եկավ, Հռոմեական կայսրությունն եկավ, եկան խոստացան ուզեցին ժողովրդին հավաքեն, Սատանան օգտագործեց մարդկանց, Լենին, Ստալին, այս մեկը, Էմյուսը, ո՞վ ասես եկավ։ Եվ փորձեց ես տեսնես, որ չեք կարող իրար հասկանալ, չեք կարող կառուցել, որովհետև այնիշը որ դու խորում եք, մտածում եք անելու սատանայական եւ դիվական է։ Բայց ները երբ որ գա, պետք է կարողանա, կարողանա այս դեմոկրատների միջոցով մի 3 տարի, 300 կես կարողանա աշխարի վրա կոնտրոլ անել, կոնտրոլ անել, բայց հետո, հետո այդտիս բոլոր խորհուրդը իրենց մտածվածքը իհայտ բերիկ, հա, եւ տեսնեմ որ սադանան ինքն է այս ամենի չե եկակարում։ Ասում եմ որ ասում եմ որ այստեղ եկեք -եկ մեզի ի՞նչ անենք, խաղակ սարքենք, չէ, հետո ի՞նչ անենք։ Մի բան եល ասես, մի բան եល ասես, որ շատ է դա քկիրը մի բան եรัส չի ասնում որ եկեք մեզ օրինակի համար ասենք իլարուսին աղյուսներ շինենք միս ցանկ շինարար են չե ով են այդ շինարարները եթե դուք տեսնեք այդ մասոններին այսպես գոգնոց ունեն կապած մի ձերք այդ մալենն է մի ձերքն է քարպիճա աղյուսա մի ձերքն է մալեննա Ինչ են անում սրանք, աղյուս են շինում, աղյուսից բացի ասեցին որ շինենք աղյուսներ շինենք, ասում են հետո այն ատեն եկեք մեզի քաղակ ու աշտարակ շինենք, էս է սարկենք, հետո լասեցին եկեք մեզի անուն շինենք։ Այ մարդը, էս ինչ է քս սաղ աշխարհը շինարարությունով զբաղված սրանք։ Քաղակ են սարքում, հետո աղյուս են սարքում, անուն շինենք մեզի, անուն շինենք։ Եվ գիտեք չէ, ինչ անուններ ցարքեցին, ինչ անուններ ցարքեցին սրանք, բայց աշխարհ մեզ ասում է այդ անունները։ Արաշվանոց, เลвиаธานոս, մարտասբան, չէ, բանսարկու, էսա սրանց անունը։ Էս այս անունը, անուն են ուզում շինեն, անունը գրված է image-ը բանագրով իմիջ, այսինքն այդ անունը, որ չէ, երբ որ ասենք մի անուն են տալի վախան գնում, չէ, այդ անունը իջնելու իմիջ ստեղծելու համար էր, վախցնելու իրեն, ընթարկվելու համար էր։ Այդ անվանը պետք է ինչպես էլ Կորեան, տեսելեք, չէ, այդ իրենց ፕրեզիդենտ, որ մեռնում ա։ Թաղումները չեք տեսել, ժողովուրդը դուսը լացում են, բան, ինչպես են կուրսները ծեցում այդ Կորեան, որ մեռնում ա, մասավ։ Իրենց նախագահան հիմա տղան է եւ արձան են դրե 3 հատ մեծ արձան մարտի գալիս երկրպակում են եւ ժուռնալիստին ասում են բדי երկրպակես ասման չի ասում որենքա պետք է երկրպակես եւ մարտի երկրպակում են այդ անունից վախենում են մարտիկ այդ մարտուն նկար իրենց դոշին සාදරապեսդ եք կൺտրոլ անի եւ իր անունը ի՞նչ է այս անունը անունից պետք է վախենան վախենան անուն շիրեք մեզի բայց պետրոս արաքյալն ասում է նայեք ով իզրայելացիներ թե կոս դուք Հիսուսը որ եկել է զэс ֆրգելու մերժեցի խաչեցի այն Հիսուսը բայց ես ձեզի ասեմ ոչ երկնքի ոչ երկրի վրա ուրիշ անուն չկա բացի Հիսուս Քրիստոս անունը Աստված մեկ անուն ունի ճանաչում է, այդ էլ իր worth-ինը։ Հիսուսը ուրիշ անուն չկա, որտեղ ուրիշ մեկով փրկություն չկա, փրկություն չկա։ Տեսեք, ասում է, որ Եփեսացիներ 1:20-ն է, Եփեսացիներ 1:20-ի մեջ է գրված, այսպես է ասում։ Ա ասում է, որ որ Քրիստոսի վրա Իգոր զրավ եւ Զանիկա մերելներն հարուսանեց եւ նստեցրեց իր աժ կողմը երկնքի մեջ։ Շատ լավ։ Ամեն իշխանության, ու պետության, ու զորության, տերության վրա եւ ամեն անունի վրա, որ կտրվի ոչ միայն այս աշխարհի մեջ, հապա գալիքի մեջ էլ։ Ամեն անունից վեր է Քրիստոսի անունը։ Որիք անուն չկա։ Ֆիլիպպեսի տեքտի մեջի ասում, Պողոս արաքյալը ասում է որ Ա, որ Աստծո կերպարանքուննալով հապշտակություն չսեպեց Աստծո հավասարաները, սրանք հապշտակություն սեպեցին Աստծո դեմ հասնել։ Հապա անձը ունայնացեց цаրայի կերպարանք առնելով, մարդու մանը լալով եւ մարդու կերպարանքով ինքզին կխոնարեցրեց, ինչպես մեռնելու հոժարեցավ այն հաճիմավար։ Սա համար, այսօր համար Աստված է զանիկա խիս բարձրացրեց եւ անոր անունը տបավ, որ ամեն անունեն վեր է, որเปզի Հիսուսի անունին ծնդրադրեն, եկնաբորները, եկրավորները ու սանդարամետականները ամեն լեզու դավանեն, թե Հիսուս Քրիստոս Տեր է որ Աստուծո բարքի վրա։ Ոուր բդի փախնեք։ Որեք փախնելու։ Որեք փախնելու։ Այսօր չեն խոստովանվում որ բրկվեն, բայց որ պիտի գա, որ պիտի գա։ Եվ շատ գեղեցիկ օր ਆլինել այս օրը։ Այդ օրը շատ զորավոր օր ਆլինելու, անձրևջի լինելու, արևալ լինելու, պայծառալ լինելու, ծառերը բողբոջած են լինելու, մենք ուրախ ենք լինելու, բայց շատերը տխուր են լինելու։ Որ պիտի գա, որ ամեն լեզու ամեն ցունկ պիտի ցունկ ծռեն сатаныն էլ ցուն պիտի ծրի ժողովուրդն էլ այդ անուն շինողներն էլ շինարարներն էլ բոլորը պիտի ցուն ծրեն ու ասեն, այո, Հիսուս Քրիստոս Տեր է։ Բայց ոչ քրկության համար, ապա Դադաստանի համար։ Ու պիտի դադեն, ու պիտի դադեն։ Այսօր հնարավորությունը ուզելով սրտած Քրիստոսը մեր կյանքի մեջ ունենալն, նրա անունը մեր վրա ունենալն է, բայց անորը ահա պիտի ստիպի որ ցուն կի գան pedis tipi եւ ամեն ցունկ՝ ցունկ ծրը, ամեն լեզուél դավանը, որ Հիսուս Քրիստոս Տեր է որ Աստուծո Փառքի վրա։ Աստված տեսա որ է սրանց գործը շատ սխալ է, շատ չարություն կա սրանց մեջ, անուն են ուզում շինեն, խաղակ են ուզում շինեն, կենցաղավարություն են ուզում շինեն, խաղակակրծություն են ուզում շինեն, ասես եկեք, եկեք հոգնակի ինչ են հասկանում եկեք մենք հասկանում ենք հայրը ворթին եւ սուր փոքին եկեք իշնենք ու սրաց լեզուն խառնենք խառնենք սրաց լեզուն եւ լեզունները խառնուած եւ սկսեցին իրար չհասկանալ չհասկանալ իմաստասան ասում աղիուս եմ ուզում ես իրար ասում եք քարպինջ եմ ուզում այս չգիտի աղիուսն ինչ անի չգիտի քարպինջին ինչ հա չկարողացան իրար հասկանալ չեն հասկանում իրար խառնուած ամեն բան ու բաժանվեցին իրարից բաժան Լավ է որ բաժանվեցին, որպեսի խարխապելով այս մարդիկ աստված փնտրեն, աստված գտնեն։ Եվ աստված բաժանեց իրանց, բաժանեց։ Երբ լեզուները խառնվեց, լեզուները խառնվեց ու չեն կարողանում իրար հասկանան։ Այսօր չեն կարողանում հասկանան, եւ չեն կարողանում, որովհետեւ իսլամ կրոնքի լեզուն եւ քրիստոանների լեզուն տարբեր է, չեն կարող հասկանալ։ Շատերը իրար չեն հասկանում, եւ ի՞նչ եղավ Եվ հələ դեր մեզել ասում են՝ դուք լեզու խոսում եք, ախը չեն կարող հասկանանք այդ լեզուն որ խոսում ենք։ Աստված խառնեց։ Լեզուները խառնել չեն հասկանում, եւ այդ չհասկացող լեզուններ դերելը ուզում են, բերեն եղեգեցի մեջ, որովհետեւ մենք չհասկանանք։ Բայց ինքը, սրանք ասում են, եկեք մեկ դառնանք։ Մեկ դառնանք։ Սրանք հասկանում էին, որ մեկ պետք է դառնանք։ Саդանան ինչ որ արել է երկրի վրա, օրինակը վերցրել է աստծոս, Քրիստոսից, Եկեղեցից, Եկեղեցին Քրիստոսի մարմինն է, մենք մեկ ենք Քրիստոսի մեջ։ Սրանք էլ այդ մեկությունն էին ուզում, այդ մեկությունն էին ուզում։ Մենք անուն ունենք, բայց ունենք, այդ անունը մենք չենք ունի, այդ անունը մեզ տրված, եւ ի՞նչ է մեր անունը, առաջի անգամ ասում է գործկարացի մեջ, քարակերտի մեջ քրիստոնյա կոչվեցին։ Մենք քրիստոնյա կոչվեցինք ով ինչ է քրիստոնյա նշանակում է քրիստոսին հետեւոր քրիստոսի worth-ի աստովորդի քրիստոնյա դա մեր անունն է քրիստոսի խաչը մեր նշանն է քրիստոսի հոգին դա մեր վկայությունն է, Նա մեր ապացույցն է, դա մեր փրկությունն է, երկնքի լեզուն է, մեր լեզուն, երկնքի քաղաքականությունն է, մեր քաղաքականությունն է, դրա համար մեր միտքը, սիվտը, մեր զգացմունքները տարբեր են քան այս աշխարհիս մարդկանց։ Մենք ուրիշ ձև ենք մտածում, մենք ուրիշ ձև ենք խոսում, ուրիշ ձև ենք ապրում քան այս աշխարհիս մարդիկ։ Մենք շատ տարբեր ենք։ Դրա համար ասես դուք ընtilde ցեղ եք, սուրբ ազգ եք, Սեփական ժողովուրդ եք, որպեսի հրճակեք իր առաքինությունները։ Մենք տարբեր ենք, մենք լրիվ տարբեր ենք, մենք թակավորական քաղանդություն ենք, թակավորական քաղանդություն։ Մենք ոչ միայն պետք է թակավոր ենք, ապա նաև պետք է քաղանդությունները, ուրեմն, ամ քաղաքական, ամեն կրոնական գործ ունենք անելու, ինչ որ է սրանք այն uzumanային այդ Բաբելոնը սարքելով այդ քառնակցությունը եւ խառնեցին, եթե դուք Հայտնության 18-րդ գլուխը կարդաք, այնտեղ գրված երկրի է երկրի առևտրականները եւ այլը, կո զեղությունիցած, կո գերեսկությունիցած խափնուեցին կրակ ընկան, այսինչ առևտուրեր գնում այդ երկու ոսկին փողոց գրել արծաթը եւ այլը ու մարդկանց հոգիները ինչ առևտուր էր գնում բաբելոնը քանդվեց այդ խառնակչությունը քանդվեց եւ աստված երկրի վրա Հիսուս Քրիստոսի թակավորությունը պետք է հաստատի 1000 տարի խաղակ յեջանի կորը պետք է լինի երկրի վրա նա մանավան նրանց էլ որոնք որ պետք է մտնեն նրա թակավորությունը եւ երկինե պիտի հանգստանա եւ երկինե պիտի հանգստանա երկինե օրտությունով պետք է լսվի այլևս ես ի բարձրանամ, այս սարքեմ, այս սարքեմ չի լինելու։ Ամեն բան ճիշտ է լինելու, հարմոնիա է լինելու։ Հավատքում են մարտի կապրելու, եւ եթե մեկն էլ abstambություն բարձացնի երկնքից, քрақ պիտի իջնի, պիտի սպարի այդ մարտուն եւ վախ է գնելու մարզկաս մեջը, այսօր աստծո վախը չկա, այսօր ասում են, ո՞վ է աստված, ուր է այդ աստվածը, վերևերնամ ուր է այդ աստվածը եւ Դավիթն ասում է, որ երկինքը փարքը կգտնի երկինքը ձերքերի գործը, բայց քանի որ մարդը քույրը հոգևորապես ինքը չի կարող տեսնել, եւ Հիսուս ասել է, չեին հասկանում, չեին հասկանում, որ լսելով պետք է լսենք ու չիմանաք, Հիսուս խոսում էր, բայց չեն հասկանում, չեն հասկանում, որտեղ այդ խոսակցությունը, այդ լեզուն հոգևոր էր, չեն կարողանում հասկանային ըմբռնել, թե Հիսուս ինչ է ուզում ասել, ինչ է խոսում, ինչ է խոսում եւ ինչ արցեցին հասածին որ մենք մենք հերովդեսից բացի ուրիշ մեկը թակավոր չունենք չենք ուզում չենք ուզում իղբայներ քույրեր մենք հասել ենք ըմպահին որտեղ այդ երկինքից այդ քարը պետิกա ու զառնի եկել այն ժամանակը որ այս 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 աշխարի այս քաղաքակիրթ այս աշխարը այս կորոնական աշխարհը որ գողություն ունի այս խապեությունների վերջն եկել է եւ աստված շատ լավ է ասում ասում է որ անոնց անուշ խոսքերին դումիլես իր ասում է անոնց սրտի մեջ 7-ը ձեւի բացություն կա եւ նշում է այդ բացությունները եւ խապում են ու խապել են խապեն են ու պիտի խապեն բայց մեն, մենք մենք հաստատ հիմք ունենք քրիստոսը ունենք Եսուսը ունենք, հավատք ունենք, Աստծո հոգին ունենք, Աստծո իմաստությունը ունենք։ Մենք կարող ենք քննել, բայց մեկը մեզ չի կարող քննել։ Մենք կարող ենք քննել, հասկանալ Աստծո ոգியով եւ հասկանում ենք այս ամեն ինչը, թե ինչ է պատահել, բայց մեկը մեզ չի կարող քննել։ Աստված մեզ իշխանություն իմաստություն տվեց, որպեսզի կարողանանք սատանայի գործերը հասկանալ Զատանային խորհուրդներ ասում են՝ չի իմաց, չի իմանա, որ մի ըղեք, իմասեք, իմանանք թե եւ մենք գիտենք Փառք Աստծո թե ինչ է спаսում էս աշխարհին, ինչ է спаսում։ Եվ եւ ոնց են ասում, մեկ փոր հացի համար, ինչպես Եսավը, Եսավը, մեկ փոր հացի համար իր անդրանիկությունը ծախեց։ Այս մարդիկ, այս մեկ դանկի, այս մեկ ակընթարթի համար Այս կյանքի այս զվարճությունների համար հավիտենականությունը իրենց հոգիները ցախեցին։ Սատանան քղել է մարդու ամենաթանկագին բանը իր հոգին։ Բայց ովես մարդուն իր աչկերի մարմնի զվարճությունները, զբաղմունքները եւ այդ սեմինացիայի արագի մեջ էր ասում։ Փուշերի մեքանի ցնան, սերմերից մեքանի ցնան փուշերի մեջ եւ ծելես ինքիշտ հա բայց ինչ եղավ աշխարհային զբաղմունքները հարստության խապեությունը այս աշխարի կյանքը զվարճությունները խեղդեցին խեղդեցին ասեցին որ դի չբուսնես խեղդեցին ու անպտուղ դարձավ անպտուղ դարձավ այսպես արես սատանան եւ այսօր այս կյանքը այս կյանքի Այս շրջայլությունները, այդ միасին, այո, թե կանկ ինչ դժվարություններ ու ինչ հոգսեր ունի մեզ համար, men գիտենք դա, որպես քրիստոնյաներ աշխարհը խաված է, աշխարհը խաված է։ Օրնյալ լինեք բոլորդ դուք, Հիսուս Քրիստոսի անունով որ հավատացիկ, ընդունեցիք այս շնորհքը, բարգավեծինք մենք, բարգավեծինք, եւ աստու որթի կոչվեցինք եւ մեզ խոստումների արժանացանք։ Բարգաստծած որ ասված մեզի բողորմած, ասված մեզի սիրեց ու այս ցերը հաստատ պայծ մեզի։ Մեն խարնակցությունից դուրս ենք, դրա համար գրված է. ովի ժողովուրդն է ելեք անոց մեջ, դուրս եկեք։ դուր եկ, Այդ նվագարաների, այդ սրինգի, այդ այդ կյանքի շրալություններից, այդ խափված կյանքից դուրս եկեք, եկ, դուրս եկեք։ Որովհետև կյանքը Քրիստոս է։ Կյանքը Քրիստոս է ու Քրիստոս մարդկանց Լույսն է, հույսն է։ Եավ այդպես է գրված։ Սկզբեն էր բանը ու բան աստծո խովեր, եւ բան աստված է, անիկա սկզբեն աստծո խովեր, ինչ որ եղավ, անով եղավ, առանցանոր բանը ճեղավ, եւ լույսը խավարի մեջ կլուսավորեր ու խավարը զանիկա չճանչեցա, բայց زورոկ որ ճանաչեցին, ընդունեցին, իշխանություն տրեց աստծո որդիները կոչվելու։ Օրտնար լինի անունը, ամեն։